սուպա չի։ Հայաստանում Ֆրանսիայի դեսպանի խոսքով վերջին ամիսներին մեր երկրում տեղի ունեցող զարգացումներն ավելի են խթանում հայ-ֆրանսիական հարաբերությունները։ Ֆրանսիացի ներդրողներն ավելի շատ են հետաքրքրվում Հայաստանի հնարավորություններով։ Հոկտեմբերին նախատեսված ֆրանկոֆոնիայի խոշոր միջոցառումներից մեկն էլ լինելու է գործարար համաժողովը։ Չեմ կարող ասել, թե քանի գործարար է ժամանելու Երևան, բայց կարծում եմ տնտեսական ֆորումի ժամանակ կձևավորվի ֆրանկոֆոն գործարարների ցանց, որի համար առաջնահերթ կլինի տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը։ Ադրբեջանական լրատվամիջոցները այս շաբաթ տեղեկացրեցին, որ Ֆրանսիայի կառավարությունը հանել է Ադրբեջանին զենք վաճառելու արգելքը։ Հայաստանում Ֆրանսիայի դեսպանատունը ժամեր անց սա հերքել էր, հակամարտող կողմերին զենք վաճառելու արգելքը չի վերացել։ Ֆրանսիան շատ բծախնդիր է իր պարտավորությունների հարցում։ Մենք չենք մատակարարելու զենք և զինամթերք, որը ենթադրվում է կարող է օգտագործվել Լեռնային Ղարաբաղում։ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպմանը Էմանուել Մակրոնը ընդգծել է Արցախի ժողովրդին կարող է առաջարկվել միայն խաղաղ կարգավորում։ Դեսպանն էլ անդրադարձել է Արցախը բանակցությանը լիարժեք մասնակից դարձնելու խնդրին։ Ֆրանսիան ողջունում է ցանկացած նախաձեռնություն, որը բանակցությունն առաջտանելու հնարավորություն կտա, բայց ձևաչափի հարցում պետք է լինի բանակցությանը մասնակցող բոլոր կողմերի համաձայնությունը։ Դեսպանի խոսքով նախորդին Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումը շատ սպասված ու ցանկալի էր, բանակցությանն այլ ընտրանք չկա։ Դավիթ Սարգսյան, Գոր Ստեփանյան, ժամլրատվական։